Սկսում ենք նոր նախագիծ Antifake-ի թիմի հետ միասին։ Այս անգամ սոցիալական ոլորտի մասին, բայց ոչ թե ընդհանրական, այլ հենց քո խնդիրների մասին։ Դուք երեխաների հետ սեռական ակտ եք ունեցել։ Մի պաշտպանեք, հանրային հնչեղություն շատ։ Մի հրեք, մի հրեք մեզ։ Մի խփի։ Ես մի խփի։ Փորձելու եմ այսուհետ իմ օպերատիվ ու բացառիկ տեղեկությունների հետքերով ավելի հաճախ վազել, ավելի ինտենսիվ զբաղվել ձեր խնդիրներով։ Էս ինչի՞ բա ձեռքերը ծալած չեն տանում։ Դուք արբուրն եք, դուք սեռական ակտ եք ունեցել երեխեքի հետ։ Ես Ռոբերտ Աբաջանի իսկական պապն եմ։ Ո՞նց եք մտնելու եկեղեցի, խաչակրվեք։ Իրանք Թուրքիա են արտագաղթելու։ Ո՞նց եք արվել։ Իսկ շաբաթը մեկ անգամ կամփոփենք Antifake-ի եթերում կատարվածը փորձագետի կամ իրավապաշտպանի հետ, որպեսզի խորքային վերլուծենք և ուղղորդենք ձեզ, ինչպես վարվել ձեր խնդիրների դեպքում։ Ձեր մի րոպե։ Ինչ պետք է անես, հա, կմեռնի։ Ես եկեղեցի սիրող մարդ եմ։ Եթե քաղաքականությունը մտել է եկեղեցի, այնպես որ շարունակեք դիմել մեզ, երբ ձեզ ճնշում են, հարկադրում են կատարել ձեր կամքին և օրենքին հակառակ ինչ-որ բան։